Եվ պետքա, տեսնում եք, այնպես ասում է, եղբայրություն, բարեկամություն, պետք է արդեն թոթափվենք, սթափվենք, փորձենք համակեցության կանոններ։ Դրա համար եմ ասում, նա շատ հետաքրքիր քաղաքականություն է վարում։ Չի կարելի թերագնահատել։ Սա այն Ալիևը չի, այլ առավել եւս, երբ որ ելի եմ ասում, 30 տարի ինքը սպասել է, որ հասնի այս բերկրանքին, այսպես ասած։ Բայց նաև չգիտեմ, նա գիտակցում է թե չի գիտակցում, ես կարծում եմ, որ նա հասկանում է, որ հաշիվը մեկ-մեկ է։ Հաշիվը մեկ-մեկ է։ Ու չի բացառում, հասկանում եք, ժամանակը շատ բաներ է փոխելու։ Տարածքները դրանք մեծ բիզնեսի բաղադրիչ են։ Չի բացառվում, ոչ մի սցենար չի բացառվում։ Դիվանագիտական, չէ՞։ Ոչ մի բան չի բացառվում, հասկանում եք։ Արտաքին դիվանագիտության մեջ նպատակահարմար են գտել, այսօր ներքին պայմանավորվածությունների արդյունք եղել, որ այս պահին Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Պատերազմի այս սցենարների կարող է սցենարները փոխվեն, բայց այդ Լավրովյան պլան եւ այդ գործադրված այդ պլանը ինքնին տարել է դրան։ Ուրիշ ձևափոխումներով ու այսօր այս արհավիրքներով հանդերձ այս պատկերը պետք է լիներ Լավրովի պլանը ըստ էության կուլմինացիա։